Ինչ վերաբերվում է այլ կառույցներին, այս դեպքում մենք ստանդարտ ենք սահմանում, որ պետք է միացվի այն ձայնագրությունը, որը պետական ստանդարտով սահմանված է եւ տեղադրված է պաշտոնական կայքերում։ Դրանից դուրս օրհներքի տարբերակներ միացնելը պարզապես արգելվում է եւ սա էլ մենք պրակտիկայում ունեցել ենք, որովհետեւ ընդհանուր պետական միջոցառումների ժամանակ սկսած արագությունից վերջացրած ամենատարբեր տեխնիկական դետալներով երբեմն այնպիսի տարբերակներ են միացվել, որ ուղղակի որևէ կերպ հարիր չէ պետական միջոցառմանը եւ ընդհանրապես պետական օրհներքին։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր որոշում է, այս էլ այն դեպքերից է, որ դեպի այս որոշումը եւ այս որոշումները շատ երկար ճանապարհ ենք անցել, ընդ որում շատ երկար ճանապարհ անցել ենք, որովհետեւ հարցը շատ զգայուն է, ընդհանուր հիշում եք, մենք հիմա օրհներքի տեքստում որոշակի փոփոխություններ արեցինք եւ ակնհայտ է, որ դա ճիշտ եւ փոփոխություններ եւ հասունացած փոփոխություններ, որովհետեւ հիմա մեր օրհներքը ավարտում է թող միշտ Պանծա Հայաստան բառակապակցությամբ նախադասությամբ, որը եւ տրամաբանական է, եւ նաեւ ուզում եմ էլի ինձ համար անձնապես էլ շատ տենց բան է, տենց 7-ամյա պատմություն է, ավելի քան գուցե, ես առիթ ունեցել եմ ասելու, երբ որ պետական կառավարման համակարգում ընդհանուր դրոշի հետ ես վերաբերմունքի հետ առերեսվեցի ու ինձ համար զարմանալի էր, որ իմ ռեակցիան զարմանալի էր շատ շատերի համար, երբ որ պետական կառավարման մարմնում ըստ էության գետնին գցած դրոշ տեսա, դրա հետ կապված շատ խիստ որոշումներ կայացրի եւ պարզվեց, որ այդ որոշման հետ կապված այդքան էլ միանշանակ չի կարծիքը արժեր տենց անել, թե չարժե։ Հիմա մենք նաեւ ունենք վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում ենք փոփոխություններ արել, պետական դրոշի հետ կապված վարվեցողության կանոնները խախտելու համար, որովհետև մենք ընդհանրապես մենակ դրոշի բան չի, դեպքում չտենց, ամեն ինչի դեպքում է տենց, որ դրոշ տանում ենք, միտեղ տնգում ենք, ասում ենք, այս ինչ լավ գործ արենք, հետո դրոշը կմաշի, կճղվի, կքրքրվի, ինչ կլինի, այսինքն ոչ մեկի հոգսը չէ դա, մենք ընդհանրապես կարծում եմ պետք է արձանագրենք, որ ցանկացած բան ինքը սպասարկում է պահանջում, հետագա սպասարկում է պահանջում, այն որ դու ինչ որ մի բան ինչ որտեղ դրիր, դա վերջը չի, դա ընդհանրապես սկիզբն է, որ իր մասին պետք է հոգ տանել, ասենք մենք շենքը կառուցեցիր, դպրոցը կառուցեցիր, հանձնեցիր շահագործման, այդ վերջ չի, այդ սկիզբն է, որովհետև հակառակ դեպքում նշանակում է դա դատապարտել ֆիզիկական եւ բարոյական մաշեցման եւ սա նաեւ այդ ընկալման փոփոխություններ են, որոնք ուղղակի կամ անուղղակի կապ ունեն քննարկվող թեմայի հետ եւ առաջարկում եմ ընդունել այս որոշումը եւ ոչ միայն ընդունել, այո, մենք էլ մեր վարվեցողության մեջ պետքա բան անենք, որոշակի փոփոխություններ անենք, որովհետեւ այդ թվում կեցվածքի, մեկի մյուսի առումով կարգավորումներ են նախատեսված եւ խնդրում եմ, որ մենք տեքստին ծանոթանանք եւ նաեւ մեր համապատասխան արարողակարգային ծառայություններին էլ զգուշացնենք, որպեսզի միջոցառումների կազմակերպման ժամանակ մասնակիցները տեղեկացվեն, որպեսզի էլի գրածը թղթի վրա չմնա, հետո պարզվի, որ մենք այդքան էլ չենք կատարում մեր կայացրած որոշումները, բայց այստեղ խնդիրը միայն ֆորմալ որոշման կայացման մասին չի, խնդիրը, գիտեք ինչ, երբ հնչում է օրհներքը, դա առանձնահատուկ իրադարձություն է։ Էական չի, որտեղ է հնչում, ինչ առիթով, երբ որ հնչում է օրհներքը, դա առանձնահատուկ իրադարձություն է։ Եվ ինչ այլոց, եկեք այդ բանն էլ, դրանով էլ ենք, չէ՞, խնդրենք հանրային հեռուստատեսությանը այդ հնամաշ հոլովակը ի վերջո պետքա փոխել։ Ինչքան կարելի է հասկանում եք 20 լավ չեմ հիշում, բայց ես ինչքան հիշում եմ, այդ մի հոլովակն է, այսինքն մեր բանը, մեր պետությունը կամ մեր մյուս կառույցները, հեռուստատեսությունները գումար չունեն, 2 տարին մեկ թարմացնեն պետական օրհներքի հոլովակը։ Սա վերաբերմունք է, չէ՞։ Ասենք ոնց որ մենք ասենք, ենթադրենք 12 թվից, ասենք նույն շորերով ման կան։ Կանենք մեկը սենց բան կա, կանենք,
Բայց մեր պետությանը հագցում ենք նույն շորերը, ասում ենք հա դե լավ այլ ինչ ա եղել։ Մեկը ժամը 12-ին ոչ նայող կա, ոչ լսող կա, առավել եւս ոչ էլ ոտի կանգնող կա։ Ինչ իմաստ ունի։ Սա վերաբերմունք է։ Այս վերաբերմունքը, բայց այդ մենք այս դրվագով ենք նայում։ Հետո այդ վերաբերմունքը արտահայտվում է անընդհատ տարբեր տեղերում, տարբեր առիթներով եւ այլն եւ այդպես շարունակ։ Պետք է դրված էր, չէ՞ խնդիր, որ պետք է հոլովակ նոր նկարահանենք։ Լուծել ենք այդ հարցը։ Այո, պարոն վարչապետ, նման խնդիր դրված է եւ ես կարծում եմ, որ առաջիկայում այդ հոլովակը արդեն, որտեվ սցենարային առաջարկը կա եւ այդ հոլովակը նաեւ հասանելի կլինի, պատրաստ կլինի եւ կսկսի կիրառվել եւ նաեւ օգտվելով առիթից պարոն վարչապետ կուզեի եւս մեկ անգամ իրազեկել նաեւ մեր քաղաքացիներին եւ այն կառույցներին, որոնք կուզենան օգտագործել օրհներքի ճիշտ տարբերակը եւ կառավարության Կներեք, ովքեր չուզենան օգտվել օրհներքի ճիշտ տարբերակը, դրան պետք է հետևի պատասխանատվություն։ Այո, ճիշտ եք, ձևակերպումս ստույգ չէր, ովքեր պարտավոր են օգտագործել օրհներքի ճիշտ տարբերակը, ինչպես կարող են գտնել կառավարության կայքում կա Հայաստանի մասին բաժին, Հայաստանի մասին բաժնի ներքո ընդհանուր տեղեկություններ են, որտեղ ներկայացում են պետական խորհրդանիշները եւ շատ հեշտ 1-2 գործողությամբ կարող են կառավարության կայքից, ինչպես ես նշեցի, հասանելի է 6 տարբերակ ձայնագրության, դրանք ներառում են միայն նվագախմբային, միայն երգչախմբային, նվագախմբային եւ երգչախմբային, երկար եւ կարճ տարբերակները։ Եվ այս ձայնագրությունները հասանելի են ու կարող են օգտագործվել կարգով սահմանված դեպքերում։ Շատ լավ, իսկ YouTube-ում բան չեն դրել, չկա YouTube-ում։ Տեղադրված է այնտեղ, ուղղակի հղումը պաշտոնական կայքում Չէ, նկատի ունեմ, ենթադրում եմ, որ նախարարությունը YouTube-ի բանում է, չէ՞։ Այո, պարոն վարչապետ, ես Եվ կառավարությունը, ենթադրում եմ, որ դա կա նաև կառավարության բանի եւ նախարարության YouTube-ի ալիքներում, այո, ես հեշտ ճանապարհը բացատրեցի, ինչպես գտնել եւ որ տարբերեն նաև թե որն է ճիշտը, բայց Տիկին Անդրեասյան, երևի կարգավորում էլ է պետք անել, որ հոլովակները, որոնք ցուցադրվում են, իրանք ինչ որ կարգավորումով պետքա պարտադիր թարմացման նաև կարգավորում, եթե կարող ենք դնել, դնենք, որովհետև հիմա մենք կարող ենք նկարահանել լավ հոլովակ, շատ լավ հոլովակ, բացառիկ լավ հոլովակ, բայց 5 տարի հետո այդ հոլովակը բան ալնելու, ինքը արդեն այդքան լավը չի լինելու ինքնին, ինչքան էլ այսօր լավն է լինի, պետքա փոխվի, թարմացվի ժամանակ առ ժամանակ։ Կարծում եմ նույնը վերաբերում է նաև ձայնագրություններին, պարոն վարչապետ, կարևոր հարց եք բարձրացնում, կքննարկենք պարբերականությունը։ Շատ լավ, խնդրեմ կան դիտարկումներ հարցի վերաբերյալ, չկա ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։